6 մարդում ավան պատճառ դարձած ավտովթարի դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է Toyota մեքենայի վարորդը։ Նա կասկածվում է ճանապարհային երթևեկության կամ տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելու մեջ, որն անզգուշությամբ առաջացրել է 2 կամ ավելի մարդումը։ Բժիշկները 1956 թվականին ծնված Սողոմոն Հակոբյանի վիճակը գնահատում են ծանր կայուն։ Զոդի կամրջին տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած 13 քաղաքացիներից մի մասը շարունակում են բժշկական օգնություն ստանալ հանրապետության տարբեր հիվանդանոցներում։ Ծայրահեղ ծանր է այրվածքաբանական հիվանդանոցում գտնվող 20-ամյա երիտասարդ աղջկա վիճակը։ Այրվածքաբանական հիվանդանոցում են գտնվում ևս 2 հիվանդ՝ միջին տարիքի 1 տղամարդ ու կին։ 3 քաղաքացիների մոտ էլ վնասվածքները հիմնականում համանման են։ Այրվածքային վնասվածքները Իրանի վերին հատվածում են, վերին վերջույթներ, պարանոց, դեմք, վերին շնչուղիներն են ախտահարվել։ Պարզապես այդ ամեն ինչը երիտասարդ աղջկա մոտ շատ ավելի մեծ մակերեսով և ավելի բարձր աստիճանի։ Նա գտնվում է շնչառական, արհեստական շնչառության սարքի ներքո, որոշակի բացասական տեղաշարժ կա, կարող եմ ասել։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում բուժում ստացող 13-ամյա տղայի վիճակում կա դրական շարժընթաց։ Հետաքրքրությունը պարզ է, հիվանդը կոնտակտի մեջ մտնում է ադեկվատ, հիշում է դեպքի վայրում տեղի ունեցածը, մեզ պատմել է որոշակի մանրամասներ, մենք տեղեկացել ենք հենց հիվանդից, ինքը եղել է նստած գազելի, որը որ այրվել է ավտովթարի հետևանքով, նստած եղել գազելի դիմացավարորդի անմիջապես կողքը, վթարի ենթարկվելուց հետո նույնիսկ կարողացել է օգնել գազելի հետևում նստած իր ընկերոջը, դուրս են եկել, որից անմիջապես հետո նոր գազելը այրվել է։ Ստացած վնասվածքները գնահատվում են, ինչպես նշեցի, միջին ծանրության, հիվանդը այժմ մնալու է վերակենդանացման բաժանմունքում հետագա հետազոտությունների և բուժման նպատակով։ Ինչպես Արարատի մարզպետարանից ազատությանը փոխանցեցին գազել մակնիշի ավտոմեքենան Արարատ Երասխավան երթուղին սպասարկող Վեդու Բոս ՑՊ-ի ավտոպարկը համալրել է 2019 թվականին, իսկ ընկերության հետ մարզպետարանը աշխատում է մի քանի տարուց ավելի։ Այսօր լրագրողների հետ զրույցումային փոխնախարար Ֆելիքս Ցոլակյանը հաստատեց, եթե գազել մակնիշի մեքենան աշխատեր դիզելով, ամբողջովին այլ պատկեր կունենային, սակայն գազն ավելի մատչելի է և ամբողջ հանրապետությունում մենք ունենք մի պատկեր, երբ վարորդները նախընտրում են գազը դիզելին։ Բնական է գազի բալոնից եղել, հպարտավոսը գազի բալոնից եղել, այստեղ խնդիր կա նաև, թե ինչ վարելիք օգտագործեն հենց մարտատար տրանսպորտային միջոցները։ Երևի ճիշտ կլիներ, որ օգտագործեին ոչ թե գազ, ոչ թե բենզին, դա էժանն է, իմ կարծիքով գազը, դրա համար է օգտագործում, երևի պետք է դիզել օգտագործվի, որը այդ ձևի բռնակում չի առաջացնի։ Հայաստան են տեղափոխել նաև մեկ այլ Վրաստանում տեղի ունեցած ողբերգական վտարի հետևանքով 3 դրաց, հիշեցնել ունիսի 7-ին Վրաստանում հայկական մեքենային պատճառով 3 մարդ զոհվել են և վիրավորվել։ Ինչպես լրագրողներին փոխանցեց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, տեղափոխված 3 հիվանդների վիճակը միջին ծանրության է, իսկ Վրաստանում գտնվող 2 անձանց վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր և նրանք ենթակա չեն տեղափոխման։ Եվս 2 հոգի ծայրահեղ ծանր վիճակում այս պահին գտնվում են Թբիլիսիում, որից մեկի տեղափոխման հարցը հենց հիմա քննարկվում է հայ և վրացի ռեանիմատոլոգների կողմից, հնարավոր է, որ նրան էլ այսօր տեղափոխենք, մեծահասակի տեղափոխման հարցը այսօր հաստատ չի լինի, հնարավոր է վաղը քննարկվի տեղափոխման հարցը, հավելյալ ինֆորմացիա այդ իմաստով կտրամադրենք։ Թբիլիսիում գտնվողների վիճակը նորից եմ նշում, ծայրահեղ ծանր է, այսինքն կյանքին իրական վտանգ է սպառնում, իսկ տեղափոխվածների կյանքին այս պահի դրությամբ վտանգ չի սպառնում, երևի միջին ծանրության։